վիճակը մեր մոտ կարող են նվազեցնել հիվանդացությունը եւ արդյոք այդ պատվաստում այն արժանը մեր մոտ կարող են նվազեցնել մահացությունը։ Որպես այդ հարցերին պատասխանենք, ես փորձեմ վերլուծել մի քանի երկրների փորձը, որոնք որ արդեն հասել են բարձր մակարդակի պատվաստումային իրանց գործընթացում եւ տեսնենք ինչ արդյունավետություն ունեն։ Եթե չնայած եթե արդեն հասել են բարձր մակարդակի պատվաստումային իրանց գործընթացում եւ տեսնենք ինչ արդյունավետություն ունեն։ Եթե չնայած եթե երևում է, ունեմ սա մեծ Բրիտանիայի գրաֆիկն է պատվաստման, այդ կարմիր խաչով նշած է, որ երբ որ Մեծ Բրիտանիան հասել է 60%-ի պատվաստման ցուցանիշով, բնականաբար 60%-ը առնվազն 1 պատվաստումային վերաճում ստացել է։ Դա եղել է հունիսի 1-ին։ Այժմ գրաֆիկում տեսեք, սա արդեն նոր դեպք է, բավական նոր դեպք է։ Տեսեք, նորից նույն տեղի խաչով նշել եմ նույն հունիսի 1-ը, երբ որ 60%-ի էին հասել Մեծ Բրիտանիան, բայց դրանից հետո տեսնում ենք, որ գրաֆիկի վրա մենք տեսնում ենք բավականին մեծ աճ, այսինքն 60% պատվաստումից հետո երկիրը ունենում է բավականին ուժեղ ամիկ վարակման։ Դա նշանակում է, որ ցավոք սրտի այն, ինչ որ մենք սպասում ենք, այն, ինչ որ ամբողջ աշխարհը սպասում է, որ պատվաստումը կպահպանի վարակումներից եւ նոր ամիկներից, դա տեղի չունեցավ եւ բավականին ուժեղ ամիկ է տեղ ունենում նույն Մեծ Բրիտանիայում։ 60% արդեն հասած պատվաստումային չեն։ Ինչը կապված է մահացությունների, տեսեք, մահացության գրաֆիկը ինքը նվազել է։ Պաստորեն, առաջին հայացքից մենք կարող ենք ասել կարծիք կազմել, որ պատվաստումը չի կանխել վարակումը եւ վարակումը վարակի փոխանցումը, բայց կանխում է որոշակով մահացությունը։ Այժմ երկիրը Գերմանիան է նորից նշել 60%, երբ որ իրենք ասել են 60%-ին, դա հուլիսի 18-ն է։ Նորից տեսեք, նոր դեպքերի թիվը, այ այդ հուլիսի 18-ից հետո նորից սկսում է մեծ ալիք վարակման, այսինքն երկրորդ երկին է, որտեղ որ պատվաստումը չի փրկում, չի կանգնեցնում վարակման վարակի տարածումը, եւ մահացության ցուցանիշները նվազել են, բայց ունեն միտում, բարձրացման միտում որոշակի ալիքի հետ զուգընթաց։ Հաջորդը արդեն Ֆրանսիան։ Տեսեք, նորից սա 60%-ի հասել հուլիսի 26-ին։ Հուլիսի 26-ը եղել է վերջին ալիքի բարձրացման ժամանակ, այսինքն չի կանխել նորից ալիքը բարձրացման։ Եվ տեսնում ենք, որ այստեղ մահացության գրաֆիկը աճում է, այսինքն այնպես չի, ինչպես Բրիտանիայում եւ Գերմանիայում։ Իսկ ոչ պարտադիր է, որ պատվաստումային այդ մեծ հոգոսը կարող է լիարժեք կանխել մահերը։ Եվ նույն իրավիճակը մենք կարող ենք տեսնել Իսրայելում, նորից 60%-ի ընթացել են այս անգամ ավելի շուտ ապրիլի 1-ին։ Եվ շատ հետաքրքիր է, որ այստեղ հայ պատվաստումային մեծ ցուցանիշին հասնելուց հետո իրանք ունեցել են ամենահզոր ալիքը, ամենամեծ ցուցանիշներով վարակման։ Եվ ունեն բավականին ուժեղ մահացության ալիք պատվաստումից հետո։ Ինչի մասին է դեպքում, որ ոչ բոլոր դեպքերում մենք որ պատվաստենք 60%-ից ավել, մենք ունենալու ենք մահացության, նաև մահացության անկում։ Մենք արդեն հասկացանք, որ մենք չենք ունենալու վարակման նվազեցում, մարդիկ պատվաստված լինելով վարակվելու են և փոխանցելու են այդ վարակ ուրիշներին, դա արդեն ցույց է տալի համաշխարհային փորձը, եթե մենք այդ փորձը պետք է հաշվի առնենք և կազմակերպենք նաև մեր աշխատանքը այդ փորձը հաշվի առնելով։ Եվ բացի դրանից մենք տեսնում ենք, որ կան երկրներ, որտեղ որ մահացությունը զգալի իջնում է, եւ կան երկրներ, որոնք որ պատվաստված են 60%-ով եւ մահացությունը նորից աճում է, այսինքն ոչ միայն պատվաստումն է պաշտպանում մահացությունից, նաեւ
պետք է լինեն ինչ-որ այլ գործոններ, հավանաբար դա կրճատության առողջապահության կազմակերպումն է, այդ բուժման և կանխարգելման ընդհանուր գործընթացի կազմակերպումն է։